Դերևս 2008 թվականին դրամատակարման լուրջ խնդիր ունեցող Գյումրիում մեկնարկեց գերմանական KfW բանկի ծրագիրը։ KfW-ն գերմանական բանկ է, որից Հայաստանի կառավարությունը պարտքով փող է վերցրել երկրաշարժ տեսած լոռու և Շիրակի մարզերի բնակիչներին պատշաճ դրամատակարարում ապահովելու համար։ Ճիշտ է, վարկային ծրագիրը մեկնարկել է դերևս 2002 թվականին, սակայն գործնական աշխատանքները Շիրակի մարզում սկսվել են միայն 2008-ին։ Պատասխանատու կառույցների ներկայացուցիչները հավաքվեցին մի սեղանի շուրջ, նախագծեր կազմեցին ու շինարարական կազմակերպություններին էլ հանձնարարեցին իրականացնել շինաշխատանքները։ Վեցամյա բազմաչարչար աշխատանքային գործունեության արդյունքում քանդվեցին շատ փողոցներ, որոնց մի մասի ասֆալտապատումն այդպես էլ չիրականացվեց։ Այս հարցով Գյումրու քաղաքապետարանի պատասխանատուները հերթական անգամ հրավիրեցին ծրագրի կազմակերպիչներին ու հայտնեցին իրենց մտահոգությունը։ Ձմռան Նախաշեմին մենք ոնց որ կանգնում ենք փաստի առաջ, մենք տեսնում ենք, որ քաղաքը, քաղաքապետարանը իր սուղ միջոցներով, իր ծառայություններով ամբողջ քաղաքը կոմունալ մաքրում, հարդարում և ամեն ինչ անում է, որպեսզի 100 պատճառ տեսք ունենա մեր քաղաքը։ Բայց կարծես այս կառույցների հետ, ճարաշինարների հետ մեր աշխատանքը համակարգված չի, բնականոն չի ընթանում։ Տեսնում ենք կենտրոնական փողոց ենք հանդում, մենք տեղյակ չենք դրան։ Խնդիրների խնդիրը մնում է, ուրեմն Սլավոդկա թաղամասը, այսինքն 4-1 գոլին։ 4-1 գոլու հետ կապված ես հարցս ուղում եմ բանկի ներկայացուցիչին։ Եվ հույսով եմ, որ այսօր մենք կստանանք դրական պատասխան։ Եղել են դեպքեր շինարարությունը կլինի նաև բաց թողումներ։ Ամեն ձեր ահազանգից մենք անմիջապես շինարին հրավիրել ենք, անմիջապես ահազանգը տվել ենք, անմիջապես կարգադրություն ու հանձնարարությունը տվել ենք, որպեսզի շինարը մաքրի այդ գույտերը։ Հիմա դուք ասում եք, որ հիմա սադեն նման գույտեր ունի, բան իմ համար էլ է մի քիչ այդի անհասկանալի։ Քաղաքապետարանը պահանջում է խնդրի կարգավորում, բայց գումարներն ըստ Շիրակ ջերմուխկոյի ուղի ընկերության և շինարարական կազմակերպության տեղ չեն հասել։ Սրան հակառակ KfW ծրագրի ինժեներ Թոմաս Վոլֆը պնդեց, որ գումարները վաղուց են տեղ հասել, սակայն աշխատանքները նկատելի չեն։ 6-7 years ago to take care about the complaints of the citizens and the municipality, it was already agreed to increase the budget for road reinstatement of up to 30% of the overall investment. Եվ 6-7 տարի արդեն առաջ այս հարցը քննարկման փուլում է եղել եւ այնպես համաձայնեցվել էր, որ ընդհանուր ծրագրի գումարի 30%-ի չափով պիտի լիներ ճանապարհների վերականգնման աշխատանքներին հատկացվելիք ֆինանսական ռեսուրսները, ավելացվել էին։ Իդեմս Գերմանիայի կառավարության KfW բանկը կարծում էր, որ այս հարցերը արդեն կարգավորված են եղել, որովհետև ֆինանսական ռեսուրսները արդեն բավականաչափ ավելացել են եւ սա խնդրու առարկա չի պիտի հանդիսանար։ Ստեղծված անհասկանալի իրավիճակը հարթելու նպատակով որոշվեց նորից քննարկում կազմակերպել, սակայն այս անգամ առանց լրագրողների։ Որքանով է տեղին Գյումրու քաղաքապետարանի դժգոհությունները քանդված եւ ոչ ասֆալտապատ փողոցների առումով առավել ստույգ դարձնելու համար որոշվեց շրջել քաղաքում։ Իսկ թե ինչպես եւ ինչ արագությամբ կասֆալտապատվեն ջրաշինական նպատակով քանդված փողոցները, պարզ կդառնա միայն անցկացվելիք խորհրդակցությունից հետո։ Լուսնե Պողոսյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։